ձեր քննարկմանը ներկայացված օրենքների նախագծերի փաթեթի համաձայն պաշտպանության մասին օրենքում նորովի են շարադրվում պաշտպանության ոլորտում կառավարության լիազորությունները, նպատակ ունենալով հստակ ամրագրել սահմանադրության մի շարք հոդվածներով կառավարությանը վերապահված իրավասությունները։ Իդեմս Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերին համապատասխան Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս զինված ուժերի ստորաբաժանումների կողմից խաղապահ կամ ռազմական գործողությունների մասնակցության ներողություն, ռազմական դրություն հայտարարելու, պատերազմ հայտարարելու կամ խաղաղություն հաստատելու մասին ազգային ժողովին առաջարկություն ներկայացնելու, ազգային ժողովի նիստ գումարելու անհնարինության դեպքում պատերազմ հայտարարելու, ինչպես նաև զինված ուժերի գործունեությունն ապահովող ուղղություններով որոշումների ընդունման։ Առանձին խմբավորվում և սահմանվում են զորահավաքային նախապատրաստության և զորահավաքի ոլորտում իրավասությունները, նպատակ ունենալով դրանց հաղորդել համակարգային բնույթ։ Անվտանգության խորհրդի կողմից ընդունվող մի շարք պլաններ և ծրագրեր ներառվում են Հայաստանի Հանրապետության պաշտպանության պլանում, որպես սահմանադրությամբ սահմանված պաշտպանության ոլորտի հիմնական ուղղությունները ներառող մեկ միասնական փաստաթուղթ։ Խմբագրվում և հստակեցվում են պաշտպանության նախարարության և զինված ուժերի գլխավոր շտաբի ու պաշտպանության նախարարի ու գլխավոր շտաբի պետի լիազորությունների շրջանակը։ Այդ առումով զինված ուժերի ապահովումների գործընթացում պաշտպանության նախարարությանը վերապահելով բոլոր տեսակի նյութատեխնիկական միջոցների, պահեստային տնտեսությունների կառավարման և կենտրոնացված բեռնափոխադրումների կազմակերպման գործառույթները զինված ուժերի կարիքների համար գնումների գործընթացների իրականացման ամբողջ համալիրը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետն ի պաշտոնե նախատեսում է որպես պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, որը սակայն չի հանդիսանալու պաշտպանության նախարարին փոխարինող պաշտոնատար անձ, ինչպես նաև այդ կապակցությամբ համապատասխան առանձնահատուկ կարգավորումներ են կատարվում նաև պետական կառավարման համակարգը կանոնակարգող մի շարք այլ օրենքներում։ Առաջարկության նպատակն է բարելավել զինված ուժերի ղեկավարման ուղղահայացի համակարգը և բարձրացնել ղեկավարման արդյունավետությունը։ Աշխարազորի համակարգի կառավարման արդյունավետությունը բարձրացնելու նպատակով գլխավոր շտաբի պետի ներողություն գլխավոր շտաբի պատրաստության գլխավոր վարչությունում ձևավորված աշխարազորային շտաբի փոխարեն աշխարազորի անմիջական ղեկավարման գործառույթը վերապահվում է զինված ուժերի գլխավոր շտաբի տարածքային պաշտպանության և պահեստային ուժերի հրամանատարությանը։ Ամրագրումների գործընթացի հստակեցման նպատակով սահմանվում է, որ ամրագրման ենթակայեն զորահավաքային առաջադրանք ունեցող կազմակերպություններում աշխատող այն պաշտոններ զբաղեցնող և մասնագիտություններ ունեցող աշխատողները, որոնց գործունեությունը չի կարող դադարեցվել համապատասխան կազմակերպության բնականոն գործունեությունն ապահովելու համար, հստակեցվում են զորահավաքային զորակոչի ոչ ենթակա զինապարտների շրջանակը։ Հարգելի գործընկերներ, խնդրում հավանություն տալ կառավարության օրենսդրական նախաձեռնությանը և նախագծերի փաթեթ ընդունել առաջին ընթերցմամբ։ Շնորհակալ եմ։